Բարևձեզ, դուք դիտում եք այն մեդիայի հարցազրույցը, զրուցակիցս ազատագրական շարժման նախաձեռնող խմբի անդամ, լրագրող Նաիրի Հոխիկյանն է։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Հոխիկյան եւ ազատագրական շարժումը հենց սկսվեց, հա, ի սկզբանե շատ շատերը հավատացին շարժմանը եւ գնացին շարժման ետևից։ Ամեն ինչ սկսվեց նոյեմբերի 20-ին, մեկ շաբաթ արդեն անցել է, ինչ ունենք գրանցած եւ ինչ ընթացքի մեջ է եւ ինչ նպատակներ կան առջևում։ Ես նախ պետք է շնորհակալություն հայտնեմ իմ լրագրող գործընկերներին, լրատվամիջոցներին, ովքեր ամենասկզբից շատ ակտիվ լուսաբանեցին ազատագրական շարժման երթերը, հանրահավաքները, նաև փողոցային պայքարը, նկատի ունեմ անհնազանդության ակցիաները։ Նաև շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր այն հայրենակիցներին, ովքեր եկան Հանրապետության հրապարակ, իսկ առաջին մի քանի օրերին նրանց թիվը հասավ մինչև 3,500-4,000-ը։ Իհարկե, հանուն անկեղծությամբ պետք է ասել, որ մի փուլում սկսեց նվազել մարդկանց թիվը, դա կապված էր որոշակի օբյեկտիվ պատճառների հետ, դրանցից մեկը եղանակային պայմանների վատացումն էր, անձրև, ցուրտ, սառը եղանակ, ուրբաթորը սև ուրբաթ եւ այլն, այսպես ինչ-որ բաներ խանգարեցին, բայց չնայած դրան մենք կարող ենք արձանագրել, որ այս պահի դրությամբ մենք ունենք առնվազն 3-4,000 համակիրներ, ովքեր մեզ հետ են, ովքեր դուրս են գալիս փողոց, էլ չեմ ասում այն մարդիկ, ովքեր ապրում են շրջաններում եւ անընդհատ նամակ են գրում, որ մենք ձեզ հետ ենք, մենք ձեր կողքին ենք, նաեւ Սփյուռքի մեր հայրենակիցները, հազարավոր մարդիկ, ովքեր անընդհատ ամեն օր ստանում ենք հարյուրավոր նամակներ, որ մենք ձեր կողքին ենք, մենք պատրաստ ենք ամեն ինչով աջակցել, սկսած ֆինանսականից, ավարտած տարբեր ռեսուրսներով, ընդհանուր մինչև եթե անհրաժեշտ է գալ, մասնակցել, նույնիսկ դրսից Ռուսաստանից, Ֆրանսիայից եղել են մարդիկ, ովքեր եկել են, հատուկ եկել են ազատագրական շարժման այս հավաքներին մասնակցելու։ Ազատագրական շարժումը մեկնարկեց Սյունիքից, սյունեցիների մտահոգությունները, մտավախությունները որոնք էին, հա, քանի որ այնտեղից մեկնարկեց եւ ճիշտ կետից մեկնարկը տրվեց։ Տեսեք, մենք ունեինք ի սկզբանե ունեինք 3 հիմնական պահանջ. Կանխել սահմանագծման եւ սահմանազատման հակահայկական այդ փաստաթղթի ստորագրումը, թույլ չտալ, որպեսի թեկուզ ճանապարհի անվանտակ միջանցք տրամադրվի Ադրբեջանին եւ պատշաճ կերպով զինել առաջնագծում կանգնած հայ զինվորին։ Եթե այս պայմանները չեն կատարվում, մենք անցնում ենք հաջորդ փուլ, այսինքն վարչապետի հրաժարականի պահանջ։ Հիմա գիտեք, որ մենք արդեն նաև պահանջում ենք վարչապետի հրաժարականը եւ նախագահի հրաժարականը։ Ինչո՞ւ Սյունիքից։ Դուք լավ գիտեք, Սյունիքը այսօր, ինչպես Արցախը, վտանգված է, Արցախի մի մասը նվիրվել է թշնամուն, Սյունիքից այսպես հատվածներ են բսկտվում, այսպես բորենիները փորձում են անընդհատ վերցնել, եւ Սյունիքի անվտանգությունը եւս կասկածի տակ է։ Հետևաբար մենք գնացինք Սյունիք, շփվեցինք 2 օր սյունեցիների հետ, կան եւ սկզբունքորեն պայքարողներ եւ վախեցողներ եւ հուսահատվածներ, բոլորն էլ կան։ Ցավոք սրտի կա նաեւ ճամբրուկային տրամադրություն շատ-շատերի մոտ, որոնք ասում են՝ «Վերջ այս իշխանությունը հանձնելու է Սյունիքը, մենք պետք է գնանք»։ Դա էլ կա։ Բայց դա չի նշանակում, որ պետք է հանձնվել։ Մենք հանդիպեցինք շատ սյունեցիների հետ, Գորիսի հրապարակում փոքրիկ հանրահավաք եղավ, այնտեղ եւս ներկայացրինք մեր տեսակետները, մեր սկզբունքները, ստացանք բավական մեծ աջակցություն հանրության կողմից եւ ավտոերթով վերադարձանք Երևան։ Կարող եմ ասել, որ սկիզբը եւ ընթացքը բավական ոգևորող էր եւ ոգևորող է, թեպետ, ինչպես նշեցի, որոշակի մարդկանց մասնակցության անկում մի փոքր կա, բայց դա դեռ չի կարելի ասել, որ մարում է, որովհետև գիտեք, ցանկացած նմանատիպ շարժում ունենում է այսպես վայրի ելևեջներ, անընդհատ վայրի վերումներ, երբեմն կարող են շատ լինել, երբեմն կարող են քիչ լինել, կարևորը դու առաջին 1-1.5 ամիսը կարողանաս դիմանալ, կարողանաս մարդկանց ապացուցել, որ քո նախաձեռնած այս շարժումը նպատակ ունի այս խնդիրները հաղթահարել, եւ մարդիկ քեզ կհավատան։ Ես հասկանում եմ, որ կան նաեւ մարդիկ, որոնք օբյեկտիվորեն դեռևս կասկածում են, ովքեր են այս մարդիկ, ում համար կամ ինչի համար են աշխատում,
որովհետև մեր քաղաքական դաշտում այնքան են եղել եւ կան ուժեր, որոնք գալիս են այսպես օբյեկտիվության անվան տակ, հայրենասիրության անվան տակ, բայց հետո պարզվում է, որ սրա կամ նրա նախագիծ է։ Դրա համար նաեւ հասկանում եմ, դրա համար պետք է մարդկանց հարգանքով մոտենալ եւ պետք է փորձել համախմբել բոլորին։ Բոլորին մեկ նպատակի ներքո, դա է այս պահին ազատվել Փաշինյանական ռեժիմից։ Այնուամենայնիվ ձեր շարժումը բաց է։ Անխոս բաց է բոլորի համար եւ ընթացքում նաեւ հիմա էլ են ներգրավում, մասնակցում են, մենք որևէ ամբիցիա որպես այդպեսին չունենք։ Այսինքն այս պահին դադար չի, դադար չի, դադար չի, մենք ուղղակի հանրահավաքների փուլը ոչ թե փակեցինք, հանրահավաքներ էլի են լինելու, պարզապես ոչ թե ամենօրյա ռեժիմով, այլ ավելի իջեցնելու ենք, նվազեցնելու ենք եւ այդ ընթացքում մենք հանդիպումներ ենք ունենալու տարբեր քաղաքական, հասարակական ուժերի հետ, մարզերում ենք լինելու, այլ հասարակ շարքային քաղաքացիների հետ ենք հանդիպելու, ներկայացնելու ենք մեր նպատակը, թիրախը եւ փորձելու ենք կազմակերպչական հարցեր լուծել։ Իսկ արցախցիների ծառայականքներ կան։ Դուք համախմբում եք Արցախ, Սփյուռք։ Համախմբում, երբ որ ասում եմ, ես ասում եմ Հայաստան, Սփյուռք, բայց ոչ Արցախ, որովհետև Արցախը Հայաստանի մի մասն է։ Հետևաբար եկեք չառանձնացնենք, Ջավախքը նույնիսկ չեմ ասում, որովհետև Ջավախքն էլ եմ համարում մեր երկրի մի մասը, կպած է, թեպետ սահմանային անցակետ կա, բայց էլի մեր երկիրն է։ Այո, Արցախից շատ արձագանքներ կան, շատ մասնակիցներ կան, ովքեր գալիս են, մասնակցում են հանրահավաքներին եւ այն հույսով, որ մենք ի վերջո կարողանանք, եթե հաղթահարենք այս չարիքի կայսրությունը, այս չարիքը, ապա գուցե թե հնարավոր լինի Հայաստանում այնպիսի մի իշխանություն ստեղծել, ձևավորել, որը գոնե Արցախի անվտանգության հարցը կարողանա կարգավորել։ Իսկ այն, որ այսօր Արցախի անվտանգության հարցը լուրջ խնդիրներ ունի, դա փաստ է։ Եվ դուք մի քանի թեզեր էիք առաջ քաշել, հա, Սոչի հանդիպումից հետո, հենց առաջինը, որ Արցախի հիմնախնդիրն էր, որ այլևս կարծես թե քննարկման առարկա չի լինի դառնալու այդ փաստաթղթի։ Ըստ փաստաթղթի, բայց դա, տեսեք, մի ուրիշ հարց էլ կա, այդ թուղթը հայտարարություն է, որը չի կարող կյանքի կոչվել, եթե կողմերը չուզենան, որ կյանքի կոչվի, եթե չվերածվի պայմանագրի հայտարարությունը, իրենց որևէ իրավական ուժ չի ներկայացնում։ Հետևաբար մենք պիտի կարողանանք համախմբվել, թույլ չտալ, որ երկրորդ, սա փաստացի կարող ենք ասել, երկրորդ նոյեմբերի 9-ի հայտարարությունն էր, բայց որևէ բան դեռևս պայմանագիր չի դարձել։ Ոչինչ մենք չունենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պայմանագիր որևէ։ Հետևաբար մեր խնդիրն է համախմբել ամբողջ հայությանը, որպեսզի որևէ նմանատիպ հակահայկական ծրագիր պայմանագիր չդառնա։ Այսօր ինչ ծրագրեր ունեք։ Հենց այսօր մենք հանդիպումներ ենք ունենում տարբեր մի քանի քաղաքական ուժերի հետ։ Այս օրերին մենք Արցախում ենք հանդիպումներ ունենալու տեղի բնակիչների հետ, տեղի քաղաքական ուժերի հետ։ Մեկնելու ենք Լոռու մարզ, Տավուշի մարզ, Սյունիքի մարզ, հերթով առաջիկա օրերին մարզերում հանդիպումներ, նաև հանդիպելու ենք մտավորական կառույցների, մշակութային կառույցների հետ, մտավորականությունը կարևոր դեր ունի, փորձելու ենք ուսանողությանը ոտքի կանգնեցնել, ցույց տալ խնդիրները, որ ուսանողությունը եւս այդ իներտ վիճակից դուրս գա, եւ ի վերջո ընդհանուր ազգային համախմբումով կկարողանանք նորից մի քանի օր հետո էլի փողոց դուրս գալ, էլի հանրահավաքանել, հասկանալ, թե ինչպիսի հետևորդների բանակ ունենք, ովքեր են մեր թիկունքում, եւ այդպես շարունակ։ Մեկնարկը արդեն ահազանգի մեկնարկը արդեն տվել եք։ Մենք մեր կոչնակներից մեկն է նահանջել չկա։ Նահանջել չկա։ Նահանջ այլևս չի կարող լինել։ Մեր ազգը, մեր հայրենակիցները շատ են խափվել ամենատարբեր պրոյեկտներից։ Եվ քանի որ մենք որևէ պրոյեկտ չենք որևէ մեկի, այլ քաղաքացիական նախաձեռնություն է, որտեղ միավորվել են տարբեր անհատներ եւ քաղաքական ուժեր, մենք շարունակելու ենք պայքարը մինչեւ կոնկրետ նպատակի հասնել, այսինքն տվյալ դեպքում իշխանությունների, ապազգային իշխանությունների հրաժարական փոխել իշխանությանը եւ կանխել այն ապազգային գործընթացները, որոնք այսօր տեղի են ունենում։